Ռուս վրացական պատերազմից արդեն 3 տարի անց վրացական կառավարությունը դեռևս չունի կոնկրետ որակում այս պատերազմին։ Եվրոպական դիտորդ Ադամ Բրատինսկին սահմանային գոտուց հեռադիտակով հսկում է սահմանը։ Նա նշում է, որ վրաց-օսետիական սահմանից կարելի է տեսնել հարավային Օսետիայում ռուսական ռազմական գործողությունները։ Նա նշում է, որ սահմանային գոտում երկու ռուսական ռազմական հենակետերի կառուցման աշխատանքները գրեթե ավարտին են մոտենում։ Այստեղ հաստատված են ռուսական բանակի 5000 զինվոր, մինչ պատերազմյան շրջանից շուրջ 10 անգամ ավելի։ Լիա Չլաչիձեն պատերազմից հետո սահմանային շրջանում գտնվող Էրքենադզի գյուղի եզակի բնակիչներից է։ Այս տարածքներում հանգորյա պատերազմի ընթացքում ավերվել է շուրջ 140 տուն։ Մայր ռազիտելի պահարոնենի ու նա ակուպիրովանիչ տերիտորիях։ Իմ ծնողները թաղված են գրավյալ տարածքներում, եւ ով գիտե քանի տարի հետո ես կկարողանամ այցելել նրանց գերեզմանը։ Նա նշում է, որ քաղաքական շահը մի բան է, որը չի կարող ոչ մի կերպ արդարացնել մարդկային տառապանքը, իսկ այս սահմանը այժմ կարող են անցնել միայն սահմանապահ շները։ Հարավային Գորի քաղաքում, որի ի դեպ խորհրդային բռնապետ Ստալինի ծննդավայրն էր, Նանոլի Փերեշվիլին ապրում է իր 4 անդամներից բաղկացած ընտանիքի հետ։ Նա թողել է իր բնակարանը եւ ամբողջ ունեցվածքը եւ հեռացել պատերազմի ժամանակ։ Իսկ այստեղ տղամարդիկ նարդի են խաղում, նրանք աշխատանք չունեն և նշում են, որ աշխատանք գտնելու հույս էլ չունեն։ Իրենց այստեղ փախստական են համարում։ Իսկ Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում շարունակվում են հակասությունները օգոստոսի 8-ի պատերազմի շուրջ։ With fireworks and with concerts, I asked. Անցյալ տարի ես կառավարության առջև հարց բարձրացրի, թե ինչու ենք մենք տոնում այս պատերազմի տարելիցը հրավառություններով եւ համերգներով, ինչ ենք մենք տոնում մեր տարածքների կորուստը։ Բուրջանաձեի հարցին Վրաստանի արտգործնախարարության խոսնակ Թանիկո Գորդաձեն պատասխանում է, որ Կրեմլինի նպատակը Վրաստանում բռնատիրական կառավարության հաստատումն էր, եւ չնայած ռուսական կողմին հաջողվեց օկուպացնել վրացական տարածքների 20%-ը, այդուհանդերձ նրանց չհաջողվեց գահանկեց անել գործող իշխանությանը։ Պատերազմի տարելիցից մեկ շաբաթ առաջ ամերիկյան ուժերը շարունակում են վրացական զորքերի մարզումները։ Փաստացիորեն այս մարզումները Աֆղանստանում վրացական զորքի մարզման պիտակն են կրում։ Սակայն սրա իրական միտումը Ռուսաստանին ցույց տալն է, որ արևմուտքը այս գործընթացներին միայն հեռադիտակով չի հետևում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։